Հոկտեմբերի 12-ին մի քաղաքացի ոստիկանության Գյումրի քաղաքի Կումայրիի բաժնում տվել է հաղորդում, որ հոկտեմբերի 4-ից 3-ը գողացել են հյուսիսային Մաքսատան տարածքում կայանված իր Toyota Camry Magnish-ի ավտոմեքենայի ավտոմատ կառավարման համակարգը, պատճառելով 450 000 դրամի վնաս։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում Կումայրիի քրեական հետախույզները պարզել են, որ գողությունը կատարել է Գյումրու բնակիչ 25-ամյա մի երիտասարդ։ Նույն օրը ժամը 17-ին նա հրավիրվել է բաժին և խոստովանել, որ գողությունն ինքն է արել։ Գողոնը հայտնաբերվել է, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։